Ավանդույթ է դարձել հերն անիծել սահմանադրական կարգավորումների, սահմանադրական օրենքների։ Դուք ասում եք շատ կարևոր է ամսի 25-ին հունիսի քաղաքացիական պայմանագիրը հաստատում, շրջանառության մեջ է դնում նախագիծը, նույն օրը Ազգային ժողովի նախագահը ուղարկում է կառավարություն, նույն օրը կառավարությունը որոշում է, որ արտահերթ նստաշրջան հրավիրի, անգամ նույնիսկ ինքը եզրակացություն չունենալով, հիմա դուք եկել եք այստեղ, ասում եք այնքան կարևոր է, որ այս հարցը պիտի քննարկվի, ռազմավարական նշանակության հարց է, եւ դուք առանց նույնիսկ պատշաճ ուսումնասիրության եզրակացություն ներկայացնելու են այստեղ, ընդամենը երեկ է տեղադրվել մի եզրակացություն, առանց ամփոփաթերթեն էլ կառավարության կայքէջում, Ազգային ժողովի կայքէջում ընդհանրապես փաթեթը չկա, ամփոփաթերթը չկա, չկա որևէ պետական մարմնի տեսակետ։ Փոխարենը իշխանության թշնամական հարձակումների ժողովրդի վրա հարցը քննարկելու բերել եք այլ բան եք քննարկում։